Նշանավոր ճեմարանականներ ժողովածույում նա հիշատակվում է որպես ճեմարանի ուսուցիչ։ Սակայն վկայություն կա նաև այն մասին, որ անցած դարաշրջանի տաղանդավոր հայ արվեստագետների շատերի նման նա էլ է մասնակցել ճեմարանի դասերին։ 20-րդ դարի հայ կերպարվեստի ամենաինքնատիպ անուններից մեկն էր գեղանկարիչ Եղիշե Թադևոսյանը։ Ծնունդով Էջմիածնից էր։ Մանկության տարիներն անցկացրել էր Մայրաթորում։ Հայրը Մայրաթորի ջրաղացպանն էր։ Մորեղբայրը Ներսես արքեպիսկոպոս Խուդավերդյանը, որը ժամանակի ամենահեղինակավոր հոգևորականներից էր։ Եղիշեն օրվա մեծ մասը Մայրաթորում էր անցկացնում, կամ հոր հետ, որը ջրաղացպանի իր աշխատանքից ազատ ժամերին փայտի փորագրությամբ էր զբաղվում, կամ նկարիչ մորեղբոր հետ, որը կաթողիկոսական կոնդակների գեղարվեստական ձևավորողն էր։ Բանաստեղծ Հովհաննես Հովհաննիսյանը Գևորգյան ճեմարանի տեսուչի հանձնարարությամբ լրացուցիչ պարապմունքներ էր անցկացնում ծրագրից հետ մնացած ճեմարանականների համար։ Մոսկվայի Լազարյան ճեմարանի Սան Եղիշեն արձակուրդներին իր ծննդավայր Էջմիածնում լեզուն կատարելագործելու համար մասնակցում է Հովհաննիսյանի պարապմունքներին։ Բանաստեղծ ուսուցիչը տեղեկացնում է տեսչությանը, որ Եղիշեի համար լրացուցիչ դասերն անիմաստ են, որովհետև մտքով անընդհատ ուրիշ տեղ է։ Փոխարենը նկարելու բացառիկ տաղանդ ունի։ Նկարները ներկայացնում են ճեմարանի տեսչությանը, այնուհետ Մակար առաջին կաթողիկոսին, և Թադևոսյանին ուղարկում են Մոսկվա ուսանելու գեղարվեստի ուսումնարանը։ Ռուսաստանում կար երկու կրթական այսպիսի օջախ, մեկը Մոսկվայի ուսումնարանն էր, մյուսը ուրեմն Պետերբուրգի ակադեմիան։ Ի տարբերություն Պետերբուրգի ակադեմիայի, Մոսկվայի ուսումնարանը շատ ավելի դեմոկրատական հաստատություն էր, և այստեղի նկարիչները, ռուս նկարիչները, հիմնականում ճանապարհորդում էին, նրանք գնում էին Եվրոպա, Արևելք, և իրենց հետ բերում էին բոլոր աշխարհի, այսինքն նորարարությունները, բոլոր արվեստի մեջ տեղի ունեցած նորությունները, ինչպիսիք են օրինակ, տեսեք, 19-րդ դարի վերջին 80-ական, 90-ական թվականներին է սովորել Եղիշե Թադևոսյանը, ուրեմն իմպրեսիոնիզմ, սիմվոլիզմ, պոստիմպրեսիոնիզմ և բազմաթիվ ուրիշ իզմեր։ Եվ նրանք շատ ավելի ազատ էին այդ առումով, այս ուսուցիչները, տեսեք, Սերով, Կարովին, Նեստերով, Վրուբել, ուրեմն Մակովսկի, այսինքն առաջադեմ նկարիչներ էին սրանք։ Այդ ուսումնարանն են ավարտել նաև Մարտիրոս Սարյանը, Գեորգի Յակուլովը, Վահրամ Գայֆեջյանը, անվանի այլ արվեստագետներ։ Մոսկվայի ուսումնարանում նրա ղեկավարը Ռուսաստանի ժողովրդական նկարիչ, հրճակավոր Վասիլի Պոլենովն էր։ Նրա և հայ նկարչի միջև մտերիմ կապ է ստեղծվում, որը հետագայում վերածվում է ընկերության։ Սա վառ անհատականություն էր, շատ առաքինի անձնավորություն, բացի նրանից, որ նկարիչ էր, նաև իրավաբան էր, նաև ազնվական էր, իր բոլոր, ուրեմն, այսպես մարդկային բարձր վե, ուրեմն, դրսևորումներով։ Եվ բնականաբար ինքը իր աշակերտների մեջ սերմանում էր լավագույնը։ Եղիշե Թադևոսյանը մինչև վերջի տարիները, մինչև վերջի ծերության խորդ հուշերում, նամակներում միշտ երախտագիտությամբ է գրում իր ուսուցչի մասին և նշում է, որ նրա ամբողջ էությամբ նա շնորհակալ է Վասիլի Դմիտրիևիչ Պոլենովին,
որովհետև Պոլենովը սերմանում էր իր աշակերտների մեջ ինչը, նախ եւ առաջ բազմակողմանի զարգացվածությունը, այսինքն նա ձգտում էր, որ իր աշակերտները ունենան եւ իմպրեսիոնիստական ունակություններ գեղանկարչության մեջ եւ սիմվոլիզմի մեջ ընտանան եւ բնություն նկարեն եւ ասենք պատմական թեմաներով։ Ամառային արձակուրդներին ամեն տարի հայրենիք է վերադառնում եւ շրջում Հայաստանում ու մեծ քանակությամբ էտյուդներ վրցնում։ Ընդունված էր էտյուդը համարել ստեղծագործության նախնական տարբերակ կամ անավարտ գործ։ Եղիշե Թադևոսյանն իր էտյուդներով փոխում է այդ պատկերացումները։ Նրա թողաճառանգության մեջ դրանք 500-ի են հասնում։ Բազմաթիվ էտյուդներ ունի եւ ամեն մեկը ավարտուն գործ կարող է համարվել, եւ այդ էտյուդները պահում են մեծ մասամբ իհարկե մեր ազգային պատկերասրահում, բայց այդ էտյուդների զգալի մասը գտնվում է նաեւ Պոլենովում, այսինքն դա Վասիլի Դմիտրիեվիչ Պոլենովի տուն թանգարանն է, Դաստակերտը, որտեղ որ բազմաթիվ թաթևոսյանական ստեղծագործություններ են պահվում։ Բոլոր ռուս նկարիչները, ես նշեմ սա, զարմանում էին Եղիշե Թաթևոսյանի գույնի ընկալման վրա, որովհետև նրանք հյուսիսային ժողովուրդ էին ըստ երևույթին, իսկ Թաթևոսյանը հարավի ծնունդ էր, եւ նույնիսկ Վրուբելը մի անգամ նշել էր, որ Թաթևոսյանի ներկապնակը եւ Թաթևոսյանի ձեռագիրը տարբերվում է, ակնհայտ տարբերվում է մյուս բոլորից։ Շատ վառ է, շատ արտահայտիչ է, ինքը չի վախենում օգտագործել մեր հայկական, հա, այսպես խտացրած գույները, արևի գույները։ Ուսումնարանն ավարտելիս Եղիշե Թադևոսյանը աստվածաշնչյան թեմաներով ոգեշնչված որպես դիպլոմային աշխատանք ներկայացնում է Սիսարայի մահակտավը եւ ստանում դասային նկարչի կոչում։ ՝ 1894 թվականին վերադառնում է ծննդավայր Էջմիածին։ Ջեմարանում նշանակվում է նկարչության ուսուցիչ, ասես հայրական օջախ էր վերադարձել։ Առաջին իսկ տարիներին վրցնում է աստվածաշնչյան թեմաներով հոյակապ աշխատանքների մի ողջ շարք. Նոյն անիծում է քամին, Քրիստոսի փորձությունն անապատում, Հարուստի եւ Աղքատ Ղազարոսի առակը, Դանիել Նարյուցների գուբում, Քրիստոսի աղոթքը։ Այս շարքի գլուխգործոցն անշուշտ Մայրաթորի պատվերով ստեղծված Սուրբ Գրիգոր Լուսավորչի տեսիլքն է։ Այս ստեղծագործությունը Եղիշե Թաթևոսյանը կատարել է 1901 թվականին։ Ինչպես այլ ոչ հենց սիմվոլիզմի միջոցով պատկերել տեսիլը, հա, Գրիգոր Լուսավորչի տեսիլը, չէ՞ որ դա երազի պես մի երևույթ է, ինչպես Ագաթանգեղոսն է նշում, երկնքից արծվի նման սլանալով իջնում է Հիսուս Քրիստոսը Միածինը եւ իր մուրճով ցույց է տալիս այդ տաճարի կառուցման տեղ, այնտեղից դուրս են գալիս հսկայական գեղեցիկ, ուրեմն կամարաշարերը, այդ եկեղեցու գմբեթը, նահատակները եւ աննկարագրելի գեղեցկությամբ գահը։ Ջեմարանում ուսուցչության հենց առաջին տարում Թադևոսյանը ստեղծում է Կոմիտասին պատկերող առաջին գեղանկարը հայ կերպարվեստում։ Վարդապետը Լճի Ափին է։ Նույն տարում Թադևոսյանը ստեղծում է նաև Վանքի դպրոցը, Արարատը Էջմիածնից, Սուրբ Ստեփանոսի խորանն Էջմիածնում եւ այլ աշխատանքներ։ Դրանց հաջորդում են Գևորգ 4-րդ Կոստանդնուպոլսեցի եւ Մկրտիչ Խրիմյան կաթողիկոսների դիմանկարները։ Տեսաբանների մի մասը Եղիշե Թադևոսյանին մեծ բնանկարիչ է համարում։ Մյուս մասը մեծ դիմանկարիչ։ Ոմանք նրա արվեստը ռեալիստական են համարում։ Մյուսները
սիմվոլիստական կամ իմպրեսիոնիստական։ Հայաստանի ազգային պատկերասրահում պահվող «Դեպի պանդխտություն» կտավն է։ Ժամանակին այս նկարն է Թադևոսյանը ներկայացնում ռուս պերեդվիժնիկների ցուցահանդես մրցույթին ու արծաթե մեդալ շահում։ Թադևոսյանը շատ էր ճամփորդում։ Ուղևորություններից յուրաքանչյուրը իր ազդեցությունն էր թողնում նկարչի վրա։ 1899 թվականին իր ուսուցիչ Վասիլի Պոլենովի հետ Թադևոսյանը շրջում է Պաղեստինում, լինում Երուսաղեմում, անցնում Կահիրե ու Ալեքսանդրիա, հասնում Կոստանդնուպոլիս։ Այդ ճամփորդություններից հետո նրա աշխատանքներում ավելանում են արևելյան վառ գույներն ու երազային պատկերները։ Մյուս կարևոր ճամփորդությունը տեղի է ունենում 2 տարի անց, 1901 թվականին, երբ Իսպանիայում ծանոթանում է Էլ Գրեկոյի ստեղծագործություններին։ Սակայն Թադևոսյանի համար ավելի կարևոր էր Փարիզ այցելությունը, իմպրեսիոնիստների հետ ծանոթանալը և նրանց աշխատանքները տեսնելը։ Վերադարձին արդեն ավելի ու ավելի է սկսում հարել իմպրեսիոնիզմին։ Ինչ ասել է թե իմպրեսիոնիզմ, հա? Իմպրեսիոնիզմը առաջացել է, մենք գիտենք, 70-ական թվականներին, 19-րդ դարում Եվրոպայում, Ֆրանսիայում, և հիմնական սկզբունքը իմպրեսիոնիզմի դա ո՞րն է։ Դա բնության ակնթարթը որսալու հնարավորությունն է, հա, այդ կախարդանքն է։ Բնականաբար բնության գրկում աշխատելը շատ արագ հատուկ է հենց իմպրեսիոնիստներին և իմպրեսիոնիստ նկարիչներին։ Բնականաբար այդ էտյուդային արվեստը գալիս է հենց այդ ուղղության սկզբունքից։ ,1901 թվականին Թադևոսյանը մշտական բնակություն է հաստատում ժամանակի արևելահայ մշակութային մայրաքաղաք Թիֆլիսում և ամուսնանում Ժաստին Ռոմանի նեֆիի հետ։ Երկու տարի անց Բյուրականի կաթողիկոսական ամառանոցում վրցնում է կնոջ դիմանկարը, որը դառնում է հայ դիմանկարչական արվեստի հերթական գլուխգործոցը։ Եղիշե Թադևոսյանը իր կնոջ, ապագա կնոջ հետ, Ժուստինա Ռոմանովնա նեֆի հետ ծանոթացել է Պոլենովայում 90-ական թվականներին, երբ աշխատում էր իր ուսուցչի արվեստանոցում, սկանդինավուհի էր, և նրանց մեջ միանգամից այսպես հարգանք, համակրանք և սեր է արթնանում։ Շատ հավատարիմ ամուսիններ են լինում, շատ են սիրում մեկը մյուսին, ավաղ երեխա չեն ունենում։ Եղիշե Թադևոսյանը իր արվեստի մեջ մի քանի անգամ է անդրադարձել, բնականաբար իր սիրելի, հա, մուսային, այսինքն իր կնոջը։ Եղիշե Թադևոսյանը հաճախ էր լինում Բյուրականի կաթողիկոսական ամառանոցում և հիմնականում Կոմիտասի հետ։ Երբեմն նրանց էր միանում նաև Փանոս Թերլեմեզյանը։ Այնտեղ են ստեղծվել Ամբերդի կիրճը, Փողոց Բյուրականում, Պուրակ Բյուրականում, Արարատը Բյուրականից գործերը։ 1906-ից 12 թվականներին Թադևոսյանը երկարատև ճամփորդություններ է կատարում դեպի Եվրոպա ու Միջին Արևելք։ Բոլոր այդ ճամփորդությունները հարստացնում են նկարչին, կատարելագործում տեխնիկան։ Թադևոսյանն ամենաքիչը նկարել է 1914-ից 16 թվականներին։ Համաշխարհային պատերազմն ու հայոց ցեղասպանությունը արվեստագետի համար ծանր հոգեկան հարվածներ էին։ Վասիլի Պոլենովին գրում է. «Հանգում ես այն եզրակացության, որ մարդը աշխարում ամենավատ արարածն է»։ Թադևոսյանն իր աչքերով է տեսնում Էջմիածնի պատերի տակ տիֆից ու սովից մեռնող
հազարավոր հայ գաղթականներին։ Մարտիրոս Սարյանի նման նա էլ սկսում է հիմնականում ծաղիկներ ու սրբապատկերներ նկարել։ Եղիշե Թաթևոսյանի արվեստում բացառիկ է 1918 թվականին ստեղծած «Խաչելություն» կտավը, որը այժմ գտնվում է Վեհարանում, բայց ժամանակին գտնվել է Էջմիածնի Շողակաթ եկեղեցում։ Ինչով է տարբերվում և ինչու է բացառիկ, որովհետև Թաթևոսյանի արվեստին բնորոշ չեն նման գույները, վառ կարմիր, կարծես թե այսպես հրավառված երկինք և ուրեմն հատակը ամբողջությամբ կարծես թե այսպես մոտեցված է առաջի պլանը, և այնտեղ շատ ծամածրված ինչ-որ մարմիններ, հասկացողների Մարիամ Աստվածածինը, Մաղդալենացին և նրա աշակերտը Հովանես Առաքյալը, այս ամենը թվում է թե շատ տարօրինակ, որովհետև Եղիշե Թաթևոսյանը լուսավոր, հա, այսպես լույսի նկարիչ էր, իմպրեսիոնիստական արվեստի ներկայացուցիչ էր։ Ամբողջ ուրեմն խնդիրը դարաշրջանի մեջ էր, դա 15 թվականից մինչև 20 թվական տևացող եղերական իրադարձություններն էին, որոնք անշուշտ ազդել էին նաև երիտասարդ նկարչի վրա, և մենք կարդում ենք նրա նամակները, որոնք ուղված են Ռուսաստան և ընկերներին Հայաստան, Թիֆլիս, և մենք տեսնում ենք ինչպիսի վրդովմունքով, ինչպիսի տառապանքով են նա նշում այդ սարսափելի իրադարձությունների մասին, և բնականաբար այս տվայտանքները արտահայտվեցին նաև իր կտավներին այսպես ոչ բնորոշ ձևով։ 1919 թվականին Թադևոսյանը վրցնում է իր «Քրիստոսը և Փարիսեցիները» կտավը։ Նկարչի խոստովանությամբ սա իր միակ աշխատանքն է, որտեղ Աստծո որդին պատկերված է բարկացած։ «Քրիստոսը և Փարիսեցիները» կտավի մասին եմ ուզում խոսել, որը Եղիշե Թաթևոսյանը սկսեց նկարել 1919 թվականից, և միջև 22 թվական նա բազմաթիվ էսքիզներ էր անում, նորից արտագրում էր, նորից էր նկարում, ունի երևի տասնյակ էսքիզներ և էտյուդներ այս թեմայի շուրջ։ Եվ պատկերացրեք, էլի մենք պիտի անդրադառնանք ժամանակաշրջանին, 19 թվական, 20 թվական, 21 թվական, դա առաջին հանրապետությունն է, դա խորհրդայնացման դարաշրջանն է, և սա կոչ է, ես համարում եմ, որ «Քրիստոսը և Փարիսեցիները» կտավը դա Եղիշե Թաթևոսյանի կարծես թե մերկացումն է իրականության և կոչն է հասարակության, այսինքն փարիսեցիներին, հա, ժողովրդի այն զանգվածին, որը այսպես կեղծ ավանդապաշտ է և կարծես թե ուղղակի փարիսեցի է։ Այսքանով սակայն չի սահմանափակվում Թադևոսյանի ստեղծագործական բազմաժանրությունը։ Նա բեմանկարչությամբ է զբաղվել Լենինգրադի ու Մոսկվայի նշանավոր թատրոններում, սիրել է խճանկարի արվեստը։ Նրա լավագույն գործը իր ուսուցչի դիմանկարն է, անմշակ գունավոր խճաքարերի բարդ ու դժվարին տեխնիկան, որով ստեղծված է այդ աշխատանքը, կոչվում է «Օպուս բարիկում»։ Պարզվում է սակայն, որ Թադևոսյանը խճանկարով զբաղվել է դեռ ուսանողական տարիներին։ Վասիլի Պոլենովի ծննդավայր գյուղում, որն այժմ կոչվում է Պոլենովո, ռուս նշանավոր նկարչի նախագծով կառուցված Սուրբ Երրորդություն եկեղեցու մուտքի վերնամասում եղել է Թադևոսյանի ստեղծած «Քրիստոսի գլուխը» խճանկարը։ Եղիշե Թաթևոսյանը ունի ինքնադիմանկար խճաքարերից արված, օկագետի քարերից էր, հա, դա սովորեցրել էր աշակերտներին հենց Պոլենովը, 1906-8 թվականներին ստեղծել է խճապատկերները, ուրեմն ինքնադիմանկար, Պոլենովի դիմանկարը և Քրիստոսի գլուխը, որոնք երեքն էլ մասնակցել են 1906 թվականի «Միր իսկուստվը» ցուցահանդեսին և ստացել են մրցանակ։ Եղիշե Թադևոսյանը վախճանվել է 1936 թվականին Թբիլիսիում։
բայց իր վերջին հանգիստը գտել է հայ մեծերի Երևանի Պանթեոնում, որն այժմ կրում է Կոմիտասի անունը։ Նրա վերջին աշխատանքը Կոմիտասի երկրորդ դիմանկարն է։ Աշխատանքն սկսել է դեռ 1935-ին։ Այդ թվականի հոկտեմբերի 22-ին Կոմիտաս վարդապետը ավանդեց հոգին։ 3 ամիս անց կյանքին հրաժեշտ տվեց նաև Եղիշե Թադևոսյանը։ Երկուսն էլ ապրեցին 66 տարի։